Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր որոշել եմ պատրաստել բրնձով թփով տոլմա, մեզ անհրաժեշտ է բրինձ, խաղողի թուփ, գլուխսող, սխտոր, կանաչիներից համեմ, սամիտ, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, տոմատի մածուկ և բուսայուղ. Ես բոլորը նախապես պատրաստել եմ. Նախ պատրաստում ենք վիճուկը. Վերցնում ենք տապակը, մեջը լցնում ենք բուսայուղ և թողում ենք մի փոքր տաքանա։ Դրանից հետո լցնում ենք մանր կտրատած սոխը և մի փոքր տապակում ենք։ Ավելացնում ենք մանր կտրատած սխտորը, կարմիր պղպեղը, սև պղպեղը և լավ խառնում ենք։ Հիմա ավելացնում ենք տոմատի մածուկը և նորից խառնում։ Լավ խառնելուց հետո ավելացնում ենք աղը, նախապես լավ լվացված բրինձը և նորից լավ խառնում։ Ավելացնում ենք կանաչիները, մի լավ խառնում ենք և թողնում ենք մի փոքր տապակվի։ Միջուկը պատրաստելուց հետո անցնում ենք տոլմաների փաթաթմանը։ Վերցնում ենք խաղողի թուփը, վրան դնում ենք միջուկը և փաթաթում ենք այ այսպես։ Տոլմաները ստացում են շատ համեղ և թեթև, խորուրդ կտան պատրաստել շատ համեղ է լինում։ Տոլմաները փաթաթելուց հետո պետք է դնենք եփվելու, եփվելու համար լցնում ենք ջուր, որ իրենք ծածկվեն, սովորաբար լցնում ենք ջուրը այնքան, մինչև ծածկվի, վրան ափսե ենք դնում և թողնում ենք եփվի։ Ահա, մեր տոլմաները պատրաստ են, բարի ախորժակ։